Հիմար գայլը, ռուսական ժողովրդական հեքիաթ։ Մի գյուղում մի գյուղացի էր ապրում։ Սա մի շուն ուներ, որ քանի ջահել էր, ամբողջ տունը պահում էր, իսկ որ ծերացավ, հաչելն էլ մոռացավ։ Տիրոջ զահլան գնաց, մի պարան վերցրեց, կապեց շան վզից ու քարշ տվեց անտառ։ Բերեց կեչու մոտ ու էնե ուզում էր խեղդի, մեկ էլ տեսավ խեղճ շուն նավի արցունք է թափում, մեղքն եկավ, կապեց ծառից ու գնաց տուն։ Անտեր շունը մնաց անտառում ու սկսեց լաց լինել, իրա բախտն անիծել։ Մեկ էլ թփի միջից մի հսկա գայլ դուրս եկավ, շանը տեսավ ու ասաց. «Բարով տեսանք, այ չալ շուն, ես քեզ վաղուց էի հյուր սպասում։ Առաջ դու ինձ քո տնից քշում էիր, հիմա քո ոտով եկար ճանկս ընկար, հիմա քեզ ինչ կուզեմ կանեմ, արածներիդ մուռը կհանեմ»։ Ինչ պիտի անես, գորշ գայլուկ։ Շատ բան չեմ անի, կաշվիցդ բռնած մինչև ոսկորներդ քեզ կուտեմ։ Ախ դու հիմար գորշ գայլ, ճարպի ձեռից կրակն ես ընկել, համով տավարից հետո պառավ ու նիհար շան միս պիտի ուտես։ Էդ մաշված ատամներդ իզուր ինչ ես ինձ վրա ջարդում, հիմա իմ միսը ոնց որ փտած կոճղ, ավելի լավ է քեզ մի խրատ տամ, էդպես արա, գնա մի 3 փուտ մատխաշ ձիու միս բեր, ինձ չաղացրու, հետո նոր ինչ կուզես արա։ Գայլը լսեց, հավատաց ու գնաց ձիու լեշի կեսը բերեց շան առաջը դրեց։ Էս էլ քեզ լավ միս, տես հա, կչաղանաս, ասաց ու գնաց։ Շունը միսը կերավ, վերջացրեց։ 2 օր հետո գորշ հիմարը եկավ։ Հն ախպեր, չաղացել ես թե չէ։ Մի քիչ կաց, բայց որ մի ոչխար բերես, միսս շատ կքաղցրանա։ Գայլը դրան էլ էր համաձայն, վազեց գնաց դաշտ, մի ձորում պառկեց, դարան մտավ, մինչև հովիվն իր հոտը քշի։ Տեսավ հովիվը հոտը քշում է, գայլը թփի արանքից նայեց, մի չաղ ու մեծ ոչխար աչք դրեց, վրա պրծավ, վզակոթից բռնեց, քարշ տվեց շան մոտ։ Առ, չաղացիր, էս էլ քեզ ոչխար։ Շունը լավացավ, ոչխարն էլ որ կերավ, ուժը տեղը եկավ։ Գայլը եկավ թե. Հն ախպեր, հիմա ոնց ես։ Դեռ մի քիչ նիհար եմ, այ որ մի վարազել բերես, խոզի նման լենքիս կտամ։ Գայլը վարազն էլ բերեց ու ասաց. Էս էլ քեզ իմ վերջին ծառայությունը, 2 օրից քո հյուրն եմ։ Լավ, մտածեց շունը, ես քո հախից կգամ։ 2 օր հետո գայլը գնաց կուշտ ու կուռ կերած շան մոտ, շունն էլ տեսավ ու սկսեց վրան հաչել։ Այ դու քոսոտ շուն, ասաց գորշ գայլը, էդ ոնց է սիրտանում վրաս հաչում, ու շան գլխին ընկավ, որ գզի։ Բայց շունն արդեն ուժ էր հավաքել, ետևի ոտների վրա ծարս եղավ ու գայլին այնպես գզեց, որ բուրդը քամուն տվեց։ Գայլը պոկվեց ու փախավ, բավականին հեռացավ և ուզեց կանգնի մի քիչ շունչ քաշի, բայց շան հաչոցը որ լսեց, էլի պոկ եկավ։ Հասավ անտառ, պառկեց թփի տակ ու սկսեց շան հասցրած վերքերը լիզել և ինքն իրեն խոսել. Տես, էդ քոսոտ շունն ինձ ոնց խաբեց։ Դե լավ, սրանից հետո ում բռնեցի, էլ ատամիս տակից դուրս պրծնողը չի։ Գայլը իր վերքերը բուժեց ու գնաց որսի, տեսավ սարի վրա մի մեծ այծ կա,
մոտ գնաց և ասավ. Այծ, հեյ այծ, ես եկել եմ քեզ ուտեմ։ Այ գորշ գայլ, ախր ատամներդ ափսոս են, ավելի լավ է դու սարի տակ կանգնիր ու երախդ բաց արա, ես թափ առնեմ ու թռնեմ ընկնեմ ուղիղ բերանիդ մեջ, ինձ կուլ կտաս։ Գայլը կանգնեց սարի տակ, երախը լայն բաց արեց, իսկ այծը իր գործը գիտեր, նետի նման սարից թռավ, այնպես խփեց գայլի ճակատին, որ սա ընկավ գետնին, ոտները տնկեց։ Իսկ այծն էլ 2 ոտք էլ փոխ առավ ու փախավ։ 3 ժամ հետո գայլն ուշքի եկավ, գլուխը ցավից տրաքում էր։ Սկսեց միտք անել, այծին կուլ է տվել, թե չէ։ Շատ մտածեց, շատ գլուխ ջարդեց, վերջն ասավ. Թե կուլ տված լինեի, փորս հիմա լիքը կլիներ, վայ թե էդ անբանն ինձ խաբեց։ Դե լավ, հիմա ես գիտեմ, թե ինչ կանեմ։ Ասավ ու նետվեց դեպի գյուղ։ Տեսավ մի խոզ գոջիների հետ պարկած, ուզեց մի գոճի ճանկի, խոզը չթողեց։ Այ խոզի մռութ, ասաց գայլը, ոնց է սիրտանում ինձ անպատվել, տո ես քեզ բզիկ կանեմ ու գոջիներիդ էլ միանգամից կուլ կտամ։ Իսկ խոզը պատասխանեց, թե մինչև հիմա քեզ մի վատ խոսք ասած չկամ, բայց հիմի պիտի ասեմ, դու շատ անխելք ես։ Ոնց թե։ Հենց այդպես։ Այ գորշուկ, ինքդ մտածիր, ոնց պիտի ուտես գոջիներիս, որ նոր են ծնվել։ Նախ պիտի լողացնել, մաքրել, արի դու եղիր քավոր, ես էլ լինեմ քավորակին, էս երեխեքին կնքենք։ Գայլը համաձայնեց, դե լավ, եկան մի մեծ ջրաղացի մոտ, խոզը գայլին ասաց. Դու սիրելի քավոր, կանգնիր ջրարգելի փականի ետևը, որտեղ ջուր չկա, ես էլ գնամ գոջիներին լցնեմ մաքուր ջուրը, մեկ հանեմ տամ քեզ։ Գայլն ուրախացավ, այ թե երբ որսն ատամիս կառնի, մտածեց գորշ հիմարը ու գնաց կամուրջի տակ կանգնեց։ Իսկ խոզը իսկույն փականը քաշեց ու ջուրը բաց թողեց, ջուրը ֆշշալով հորձանք տվեց ու գայլին մեջն առավ, պտտեցնելով քշեց ու տարավ։ Խոզը կոճիներին տուն բերեց, կերավ, խմեց ու երեխեքի հետ մտան փափուկ անկողին քնելու։ Գայլը խոզի խարդախությունը հասկացավ, հազիվ դուրս եկավ ափ ու սոված փորով գնաց անտառ։ Էնտեղ սովից շատ տանջվեց, շատ չարչարվեց, վերջը չդիմացավ։ Նորից իջավ գյուղ, գոմի մոտ ընկած մի լեշ գտավ։ Դե լավ, մտածեց, գիշերը գա, գոնե էդ լեշից ուտեմ։ Թե որ գայլը սոված լինի, լեշի համար էլ ուրախ կլինի, ավելի լավ է լեշ ուտի, քան թե սովից ատամները կրճտացնի, գայլահաչի երգերը երգի։ Գիշերն ընկավ, գայլն իջավ գոմ ու լեշի վրա ընկավ, բայց որսորդն էլ վաղուց նրան էր սպասում, հրացանի մեջ 2 գնդակ էր դրել, կրակեց, գայլի գլուխը ջարդեց, էդպես էլ գայլը հոգին ավանդեց։